Միջնադարյան այս կառույցը ժամանակի բազում փորձությունների միջով է անցել, տուժել բազմաթիվ երկրաշարժերից, գրեթե լիովին ավիրվել 1988-ի կործանարար երկրաշարժի հետևանքով, բայց ներկայում վերականգնված այն շարունակում է ուխտատեղի լինել հավատացյալների համար։ Բաց երկնքի տակ Շիրակամուտի Չիչխանավանքն է։ Հայաստանի Լոռու մարզի մարզկենտրոն Վանաձորից 26 կիլոմետր հյուսիս-արևմտյան ուղղությամբ Փամբակ գետի ձախափին է գտնվում Շիրակամուտ գյուղը, որից էլ հյուսիսային ուղղությամբ Բազումի լեռնաշղթայի հարավային ստորոտում տեսնում ենք միջնադարյան Չիչխանավանքը, որը հայտնի է նաև Չիչխանի կամ Չիչկանի վանք, Նալբանդի Սև վանք, Հին ժամ անվանումներով։ Շիրակամուտ գյուղում ենք, որ նախկինում նաև հայտնի էր Նալբանդ անունով։ Բոլորս գիտենք, որ երկրաշարժի էպիկենտրոնն էր Շիրակամուտը եւ սարսափելի այստեղ արարողություններ եղել եւ քանդվել են նաև գյուղի մի շարք պատմական հուշարձաններ, իսկ գյուղը հարուստ է հուշարձաններով, թե նախաքրիստոնեական, թե քրիստոնեական ժամանակաշրջանի եւ դրանցից ամենահայտնին եւ ամենասիրելին այս տարածաշրջանի ժողովրդի համար դա Չիչխանավանքն է։ Իհարկե պատմական աղբյուրները նրա մասին լռում են եւ մենք որևէ հստակ պատմական տեղեկություններ չունենք նրա անվան մասին, այլ կառույցների եւ այլն, բայց ինչ որ մենք իր մասին գիտենք, հիմնված է պատմաճարտարապետական եւ հնագիտական վերլուծությունների, ուսումնասիրությունների հիման վրա։ Չիչխան նշանակում է փշարմավ, ինչը այս զորակում բավականին տարածված է, ընդհանրապես այս ամբողջ կիրճը եւ գետը ինչպես նաև վանքը հենց Չիչխանի անունով էլ կոչվում են, Չիչխանաձոր, Չիչխանագետ եւ այլն, բայց հայտնի է ժողովրդական զրույցներից, որ այստեղ եղել է նաև նույնանուն բնակատեղի, այսինքն հին բնակատեղին, որ հենց այս տարածքում է եղել, այդ նույն անունն է կրել, մինչև որ վերաբնակիչները եկել են եւ բնակեցել ու հիմնել են արդեն Շիրակամուտ գյուղը։ Չիչխանավանքը բազմիցս ավերվել է երկրաշարժերի ժամանակ, այնուհետև այստեղ իր հին տեղում հիմքերի վրա կառուցվել է մեկ այլ եկեղեցի, իր ծավալատարածական լուծումներով լրիվ այլ, եւ քանի որ կառուցված է սև քարից, տեղացիները հենց այդպես էլ նրան սկսել են կոչել Սև ժամ կամ Հին ժամ անուններով։ Երբ որ երկրաշարժը եղավ, այդ հին ժամը, Սև ժամը նույնպես ավիրվեց, այնուհետև 1989 թվականին Շիրակի թեմի առաջնորդի գլխավորությամբ կամավորները մաքրել են եկեղեցու ներքին տարածքը եւ հնարավոր է եղել ուղղակի մտնել ներս այդ փլատակների մեջ։ Իսկ այնուհետև արդեն Երկիր եւ մշակույթ կազմակերպությունը որոշում է ընդունում ամբողջական պեղել, ուսումնասիրել, վերականգնել տարածքը եւ պեղումները իրականացրեց պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի արշավախումբը մի քանի տարի շարունակ 2008 թվականից սկսած տևեցին պեղումները եւ ահա պեղումների արդյունքում բացվեցին հին 6-ից 7-րդ դարերի Չիչխանավանքի հիմքերը։ Ինքը խաչաձև հատակագծով կենտրոնագմբեթ փոքր եկեղեցի է, ազատ խաչ տիպի, ինչը շատ տարածված էր 7-րդ դարում։ Ընդհանրապես 7-րդ դարում գմբեթավորման լուրջ գործընթաց ենք մենք տեսնում, գմբեթը շատ սկսում է կարևորվել, գմբեթ երկնքի խորհրդանիշը, եւ ահա այս տիպը մեծ տարածում է ստանում եւ վերականգնվեց, նախագիծը ընդունվեց բազմաթիվ դժվարություններից հետո ի վերջո 2015 թվականին էլի գլխավոր ճարտարապետը Ստեփան Նալբանդյանն էր, բայց մեծ խումբ էր աշխատում շինարարների, ճարտարապետների, հնագետների, տարբեր մասնագետների եւ արդյունքում 2015 թվականին տեղի ունեցավ Չիչխանավանքի եկեղեցու վերաօծումը Սեպու Սրբազանի ձեռամբ եւ եկեղեցին անվանակոչվեց Սուրբ Խաչ, մինչեւ այսօր էլ ինքը ուխտատեղի է եւ ունի ուխտի օր ամեն տարի հենց Սուրբ Խաչի տոնի օրը այստեղ մեծ միջոցառումներ եւ արարողություններ են կատարվում։ Բացվեցին իր ստորին շարքի հիմքերը եւ գետնախարիսխները եւ ամենահետաքրքրը կնես մեկը այն է, որ նրա բոլոր 5 քարերի վրա, որոնք որ պահպանվել են մեզնասե, կան վարպետների նշաններ, աստղաձև, թռչնակերպ, թրի տեսքով, տարբեր տիպերի, որոնք որ տարածված էին 7-րդ դարի այլ նշանավոր հուշարձաններում, օրինակ Զվարթնոցում, Էջմիածնի Սուրբ Լիպսիմեում, դրանք վարպետների կամ վարպետաց դպրոցների նշաններ են, որ այստեղ բոլոր քարերի վրա գրեթե արկա են, մենք այն ժամանակ բոլորը հատ-հատ ուսումնասիրեցինք, հաշվեցինք, որից քանի հատ կա։ Գտնվեցին այլ ճարտարապետական մանրամասներ, եկեղեցին վերականգնվեց եւ պեղումների ընթացքում հայտնաբերվեցին բազմաթիվ միջնադարյան տարբեր ոլորտների բնագավառներն առնչվող հնագիտական իրեր։
Առաջին հերթին իհարկե խեցեղենը, ամենամեծականակ նյութներ եւ ջնարակված եւ անջնարակ։ Շատ հետաքրքիր եզակի երևույթ էր, որ բերեցինք մենք թաղումներ եւ այդ թաղումներում հանգուցյալի հետ դրված էին եղել նաեւ կավե ճրագամաններ։ Մոտ 20-ից ավել այդպիսի ճրագամաններ գտանք։ Իհարկե կարող ենք ասել, որ հեթանոսությունից մնացած ինչ-որ վերապրուկ է, բայց տարբեր կարծիքներ կան։ Միգուցե դրանք դրվել են այն մարդկանց հետ, որոնք մկրտված չէին եւ այլն։ Մի հետաքրքիր տեսակետ հայտնեց երջանկահիշատակ պրոֆեսոր Իգիթ Ղարիբյանը։ Ինքը հիշեց 5 իմաստուն եւ 5 հիմար կույսերի առակը Աստվածաշնչից, որոնք ձեթի ավել պաշարով էին գնում դեպի Տերը, եւ միգուցե այդպիսի ձեթի պաշարի այդ խորհուրդն է ունեցել ճրագամանները։ Դրանք բոլորը վերականգնվեցին Պատմանշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի լաբորատորիայում եւ հանձնվել են Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանին եւ այժմ մի մասը ցուցադրվում է։ Բացի խեցեղենից գտանք նաեւ մետաղի հետաքրքիր առարկաներ, մոնղոլական նետասլակ, հյուզանդական մետաղադրամներ, տարբեր զարդեր, այսինքն բավականին հետաքրքիր հնագիտական հավաքածու հայտնաբերվեց եւ ոչ միայն հնագիտական առարկաները, այլ նաեւ հետաքրքիր են հենց իրեն քարե այդ կոթողների մանրամասները ու տապանակարերը։ Մեծ թվով տապանակարեր հայտնաբերեցինք, բավականին ընդարձակ վանք է եղել, հենց հուշում է Չիչխանա վանք այդ բառի վանք տերմինը, այլ կառույցներ նույնպես պետք է եղածնեն եւ տարածքում կան նաեւ բարձրաստիճան հոգեվորականների թաղումներ, բավական հետաքրքիր տապանակարերով։ Միայն մեկ տապանակար, որ ունի խաչի պատկեր, նաեւ մենք հայտնաբերեցինք տապանակար մարդու ուրվագծային պատկերով, միայն մեկ տապանակար արձանագիր էր, որը վերծանեց վիմագրագետ Արսեն Հարությունյանը, շատ հետաքրքիր գրություն է, նշված է, որ ի կես ավուրց գնաց, այսինքն կյանքի կեսից հեռացավ երիտասարդ տարիքում, այդ անձնավորությունը ում անունը, որ շատ հետաքրքիր է, որ հենց մարդ է, այդ մարդու անունը փաստորեն մարդ էր։ Մի քանի տարի տևած աշխատանքների ընթացքում պեղումներին մասնակցել են մեծ թվով կամավորներ աշխարհի տարբեր երկրներից։ Դա երկրի մշակույթ կազմակերպության առաքելություններից մեկն է, որպեսզի սփյուռքահայ երիտասարդները կան տեղում եւ մասնակցեն հենց ներգրավեն աշխատանքին, պեղումներին, վերականգնմանը եւ այլն։ Նաեւ պետք է նշեմ հենց տեղացի բանվորներին, որոնք նույնպես մի քանի տարի մեծ ջանքով, եռանդով ու սիրով մասնակցեցին աշխատանքներին եւ կուզենայի հատկապես նշել Ռոբերտ Եղիազարյանի անունը մեր աշխատողներից, որ բավական տարեց էր, բայց երիտասարդի ջանասիրությամբ աշխատում էր եւ երազում էր պարզապես ամեն օր տեսնել այս սիրելի սրբավայրը վերականգնված։ Ցավոք մինչեւ վերականգնումը նա մահացավ, բայց ուզում եմ անպայման իրեն հիշատակել, որ ինքը մեծ նվիրումով էր աշխատում այստեղ եւ պեղումներից հետո արդեն սկսվեցին այդ վերականգնման աշխատանքները, ինչը շատ բաղձալի էր բոլորիս համար, ովքեր որ թեկուզ չնչին ներդրում կամ մասնակցություն ունեցել այս աշխատանքներին։ Պեղումների ընթացքում ուշագրավ հայտնագործություն կատարվեց այս գրակարան թրծարանը շրջանաձև հատակագծով, որի մասին վարկածները եւ տեղեկությունները նույնպես տարբեր են։ Շատերը փորձում են դա կապել նախաքրիստոնեական շրջանի գրակարանի հետ, բայց հավանական է, որ խեցեգործական թրծարան հնոց լինի, այսինքն որտեղ որ արտադրվել են մեծ թվով այդ խեցեղենը, կղմինդրները եւ այլն։ Տարածքում այն, որ 6-ից 7-րդ դարի է, ոչ միայն փաստում են տապանակարերը, հնագիտական շերտերը, այլ նաեւ մենք ոսկորներ ուղարկեցինք Ֆրանսիա ռադիո ածխածնային մանրազնության անալիզների համար եւ պատասխանը եկավ ու հաստատվեց, որ այո, այստեղ թաղումները 6-ից 7-րդ դարի են։ Մենք հիմնականում պեղումները կենտրոնացրել ենք եկեղեցու շուրջը, որը բավականին խորը հաստ շերտի տակ էր, եթե տեսնում եք, ուրեմն հյուսային կողմից մոտ 2-3 մետր մենք իջել ենք, այդտեղ հողի շերտը բարձրանում եւ հասնում մինչեւ եկեղեցու պատին ու ամբողջությամբ ծածկում հին հիմքերը։ Եվ ամբողջ այս մակերեսը, նրա շուրջը, ինչ որ մենք հիմա տեսնում ենք, շարված այս հենապատերի, այդ տարածքն է ընդգրկվել։ Ավելի շատ չընթարցակեցինք, իհարկե տարածքում տենց վերգետնյա հետախուզական աշխատանքներ կատարեցինք, որոնց արդյունքով հայտնաբերվեցին էլի ճարտարապետական մանրամասներ, խաչաքանդակ ոռնակարեր եւ այլն։ Գյուղի
հուշարձանի գյուղի բնակիչների հետ շատ մեծ հիշողություններ կան, ամեն մի պեղումներ, ամեն մի հնագիտական աշխատանք դա մի ամբողջ պատմություն է, մի արկածային պատմություն, ուրախ, տխուր, հաջող, անհաջող օրերով, գործերով, դեպքերով, հիշողություններ շատ են, զգացողություններ շատ են, բայց ամեն անգամ, երբ որ գալիս եմ ես այստեղ տեսնում եմ եկեղեցին վերականգնված ու գործող, դա մեր աշխատանքների հենց գլխավոր նպատակակետն է, որին որ պետք է բոլորս հասնենք, որին համար կային շատ խոչընդոտներ, շատ դժվարությամբ հաստատվեց, բայց ի վերջո եկեղեցին վերականգնվեց եւ ցանկացած հնագետի համար առավելևս ճարտարապետի, շինարարի, որոնադիր վարպետի, բանվորների բոլորի մեծ ուրախություն է, կարևոր է, շատ կարևոր է հուշարձանի հետագա խնամքը եւ թե ինչի ենք մենք ուզում հասնել, որն է մեր նպատակակետը։ Ու իհարկե շատ երջանիկ է ցանկացած հնագետ, երբ տեսնում է իր պեղած հուշարձանը վերականգնված։ Իհարկե ես մենակ չեմ եղել հնագետներից, նաեւ ինձ հետ էր Տիգրան Ալեքսանյանը, Խաչիկ Վարդանյանն է պեղել, մենք մեծ խմբով էինք եւ մասնագետները ընդհանրապես շատ են, վերականգնող մասնագետներին եմ ուզում հիշել, հնագիտական նյութերի վերականգնողներին, բոլորին, այսինքն մի հսկա ընտանիք էր այս գործի մեջ ներգրավված։ Չիչխանավանքի պեղումների ու կատարված աշխատանքների մասին բավականին մանրազնին ներկայացվում է Արման Նալբանդյանի, Տիգրան Ալեքսանյանի եւ Դիանա Միրիջանյանի Չիչխանավանք աշխատության մեջ։ Վանքը կառուցված է սրբատաշ, սև եւ վարդագույն տուֆով, շարվածքը միդիս, եռաշերտ։ Եկեղեցու ճարտարապետահնագիտական ուսումնասիրություններով փաստվել է, որ կառույցը գոյության ընթացքում վերականգնվել է մեկ անգամ։ Ըստ տեղաբնակների, դա տեղի է ունեցել Գյումրու 1926 թվականի երկրաշարժից հետո, 1930-ական թվականներին գյուղացիների նախաձեռնությամբ եւ ուժերով։ Այս ամբողջ հին շերտը, որ մենք տեսնում ենք, 5 քարերի, հողի տակ էր, այդ հողի շերտը գալիս էր ու ամբողջությամբ ծածկում էր պատերը։ Ու աստիճանաբար, երբ որ մենք պեղում էինք, սկսեցին բացվել այս փորագիր խաչերը, վարպետի նշանները, եթե ուշադիր նայենք, անպայման կտեսնենք այդ աստղերը, թռչունները, տարբեր տիպի նշաններ, նաև գետնախարսխի վրա կար։ Իհարկե նախագիծ, երբ որ ճարտարապետը արեց, բավականաչափ նյութ չկար վերականգնման համար, մենք ամեն կերպ փորձում ենք ձգտում ենք գտնել գմբեթի որևէ մանրամասներ եւ այլն, բայց բավականաչափ նյութ չկար եւ նախագծի հաստատումը լուրջ խոչընդոտների խնդիրների առաջ էր կանգնած, բայց համատական վերլուծությունների հիման վրա իր այս տիպի այլ եկեղեցիների, մասնավորապես հենց Արչովիտ գյուղի եկեղեցին, որ նույն տիպն է, գրեթե նույն չափերով, եւ այլ ուսումնասիրությունների վրա այնուամենայնիվ ճարտարապետները հասան նրան, որ նախագիծը հաստատվի, եկեղեցին վերականգնվի եւ Երկիր եւ մշակույթ կազմակերպությունը մեծ միջոցառում կազմակերպեց այստեղ բավական մեծ թվով մարդիկ էին եկել, մեծ ուրախություն էր տիրում։ Շատ կարևոր է այս դետալը, այս մանրամասնը, որ հայտնաբերվեց, այդ եկավ ինքը կար, տեղում էր, ուղղակի շքամուտքից պահպանված միակ կտորն էր, որ ճարտարապետները հասկացան եւ սրա հիման վրա կառուցվեց ամբողջ շքամուտքը, այսինքն հենց այս պահպանված հատվածի շնորհիվ վերակազմվեց ամբողջ մուտքը։ Հավասարաչափ խաչերը շրջանի մեջ առնված, գտանք մենք բավականին հեռու, պատահաբար ի հայտ եկան, ու շատ լավ էր, որովհետև այդ սև ժամի հին լուսանկարները որ կան, այդ խաչերը մուտքի երկու կողմերում են ու վերականգնվեցին այստեղ, բայց արդեն իսկական Չիչխանավանքի պատը, 7-րդ դարի։ Կենտրոնագմբեթ փոքր այս եկեղեցիները նույնպես բաժանում են ենթատիպերի՝ միախորան, եռախորան եւ քառախորան, երբ այն վերականգնվեց
6-7-րդ դարի իր տեսքով ճարտարապետները, գլխավոր ճարտարապետ Անձին Ստեփան Ալբանյանի որոշում ընդունվեց, որ այդ սև ժամը, որ ավելի ուշ տեղացիները ինչ-որ հասարակ քարերով կառուցել էին, որպես հուշ, որպես պատմության եւս մի վկա, սև ժամից այս պատը պահպանվի ու մնա ու ցուցադրվի այնպեսին, ինչպեսին որ եղել է։ Այստեղ հենց մկրտության ավազանն ենք մենք տեսնում, որ հենց այդ սև ժամ կոչվող ժամանակ օգտագործվում է։ Իհարկե, բայց ընդհանուր առմամբ մենք արդեն տեսնում ենք այդ վաղ միջնադարյան եկեղեցու տեսքը իր թևերով եւ խորանով։ Պեղումների ժամանակ նաև ավելացնեմ, որ ճարտարապետական շատ մանրամասներ հայտնաբերվեցին, ինչպես շքամուտքի բեկոր, որ ցույց տվեցի, դա պատի մեջ դրված էր այլ կերպ, եւ ճարտարապետները դա բացահայտեցին, որ շքամուտքի բեկոր է, բայց նաև գտնվեցին այլ շատ հետաքրքիր մանրամասներ, նույնպես շատ բնորոշ վաղ միջնադարին, օրինակ քիվի գոտին, այդ շրջանաձև կամ պայտաձև քիվերը, որ վաղ միջնադարին է բնորոշ, գտնվեցին նաև կարմիր եւ սպիտակ ներկով նկարազարդված քարերի մանրամասներ, գտնվեցին խաչերի բեկորներ։ Ամենից հետաքրքիր գտածոների շարքում էր հավասարաթև խաչի պատկերով քարը, որը նույնպես իր վրա կրում էր ներկի հետքեր։ Շատ հետաքրքիր է դա, որովհետև խաչը այստեղ պատկերված է ոչ թե ինչ-որ ճարտարապետական մանրամասնի վրա, ոչ թե պատվանդանի, չգիտեմ, խոյակի կամ խարսխի եւ այլն, այլ հենց ինքը առանձին կանգնած քար է եւ կարելի է ասել, որ խաչքարային էվոլյուցիայի, խաչքարի զարգացման այդ գործընթացի նախնական փուլին պատկանող հրաշալի կոթող է։ Մենք գտանք այդ գերեզմաններից մեկի հետ, որպես գլխաքար էր դրված։ Մեր գյուղի սիրված վայրերից մեկն է, ուխտատեղի է, Չիչխանավանքը, հին սրբատեղի է, հին ուխտատեղի է։ Նույնիսկ խորհրդային տարիներին, երբ ամեն ինչ այդպես արգելված էր, որ հավատքի, չէ, եկեղեցի գնալը, գիտենք ոնց էր նայվում, ոնց էր դիտվում, Չիչխանավանքը միշտ մարդաշատ է եղել, այդ սև քարե շինությունը, կիսաքանդ շինությունը մեծ ներշնչանքի աղբյուր էր մեր բոլոր համագյուղացիների համար։ Երկրաշարժին իհարկե հիմնովին ավերվեց, բայց այդ քանդված վիճակում էլ էլի մոմավառությունը կար, բոլորը գալիս էին, այցելում էին, եւ երբ որոշեցին, շատ շնորհակալ ենք այդ կազմակերպություններին, որոնք որոշեցին, որ պիտի վերանորոգեն Չիչխանավանքը, գյուղը մեծ ուրախություն ապրեց, մեծ ոգևորությամբ հետևում էինք, թե երբ պիտի վերջապես ավարտական վերջնական տեսք ստանա մեր եկեղեցին, եւ բացումը վերածվեց մի մեծ, այսպես տոնախմբության, համագյուղացիները բոլորը այստեղ էին, նույնիսկ արտասահմանից, դրսերից, մեր համագյուղացիները եկան, մասնակցեցին մեր Չիչխանավանքի բացմանը։ Չիչխանավանքի վերականգնումը երկիր եւ մշակույթ ֆրանսիական կազմակերպության բազմաթիվ նախագծերից մեկն է, որն իրականություն դարձավ նաեւ ամերիկահայ բարերարներ Հայկ եւ Հիլդա Մանջիկյանների մեկենասությամբ։ Ու եթե հնում կառույցի մասին շատ քիչ հիշատակություններ են եղել, այժմ արդեն գեղեցիկ այս հուշարձանը հին ու նոր իր պատմությունն է շարունակում ներկայացնել, դառնալով սիրված վայր այս տարածաշրջան այցելողների համար։ Բաց երկնքի տակ շիրակամուտի Չիչխանավանքներ։